Իմ հետ ամեն ինչ կարգին է, ամեն ինչ նորմալ է, ոչ մի խնդիր չէ։ Իհարկե եղավ քոչարանական ինչ որ մեկը հայտնվեց արանքում, բայց ոչ մի բան չստացվեց նրա մոտ։ Ուրեմն ասածս հետեւյալներ, Էդվին ջան, ես խոստացել էի Աբովյանցիներին, որ եթե հանկարծ Աբովյան քաղաքում տեսնեմ Քոչարյանի պաստառը, ես անձամբ եմ այդ պաստառը հեռացնելու, ես իմ աստծո տերը եղա, որովհետեւ Քոչարյանի նման դավաճանի նկարը մեր Աբովյան քաղաքում չպետք է լինի։ Այդ նկարները պետք է լինի միայն ու միայն զոհված զինվորների։ Ես տենց եմ կարծում, ու ինչի էի ուզում ես լայվը անեի, քո հետևորդներն էլ շատ են, ես բոլորին կոչ եմ անում լինել մի քիչ դուխով, Էդվին ջան, մենակ նստելով ու ասելով, վայ Փաշինյան ջան, մենք քո հետ ենք, դուխով կամ չգիտեմ ինչ, այդպես հարց չի լուծվում։ Մենք մեր քայլերով պիտի ապացուցենք, որ նախկիններին նախ վերադարձ չկա, երկրորդը թույլ չպետքա տանք, որ մեր քաղաքները պխտորեն դրանց նկարներով։ Շատ հստակ եւ պարզ միտք է, երբ պատասխան Լիանա ջան հասկանալի է, ուղղակի ես մի բան չեմ հասկանում, այդ պաստառները, որ կպցնում են։ Ընտրարշավը դեռ չի սկսել, իմ իմանալով, դեռ նրանք իրավունք չունեն այդպիսի բաներ անել։ Ընտրարշավը ժամանակը, որ ասում են, այս դեյթից, այս օրվանից սկսում է, ու այդ օրվանից կարող են ռեկլամ անեն իրանց, այն որ ասում են։ Բայց հիմա այդ Քոչարյանի նկարը վերել են, տեղ կպցրել են, որ ինչ, ինչի համար, ինչ։ Մենակ հաստորեն Էդվին ջան, ես ոնց հասկացա, միայն այդ տեղում չէ, ինձ այսօր էլի նկարներ ուղարկեցին, որ Աբովյանում կա նաև մի քանի տեղեր, որ նորից փակցված այդ նկարները, ես այսօր նորից անցնելու եմ գործի, ու ով ուզում է ինձ գա տեսնի կամ իմ հետ հարց ունի, ես պատրաստ եմ։ Երեք մի տղա եկավ, ճիշտն ասած Քոչարյանի մարդկանցից էր, դա պարզ ակնհայտ երևում էր, ինձ ասում է եկել եմ հետդ հարց ունեմ խոսալու, ասում եմ դե եթե դու լավ տղա ես, լավ տղեն աղջկա հետ չի գալիս թեմայի մեջ մտնում, արի գնանք խոսանք, ես քո հարցի պատասխանը տամ։ Ասի ինձ դուր չի գալիս, որ իմ քաղաքում Քոչարյանի նման մարդ ու նկարը փակցված լինի։ Բանել եմ ու ինչև էլ գնալու եմ, որտեղ լինի, ես գնալու եմ այդ նկարը հեռացնեմ, ու մի վարկյան դրա համար չեմ փոշմանում։ Ով ուզում ագա, այնտեղ ուզում են տուգանեն, ուզում են չգիտեմ ինչ անեն, ուզում են ոստիկանության աշխատողներին ուղարկեն, ուզում են ԱԱՏ-ը ուղարկեն, այդ մարդ ու նկարը պիտի չլինի, վերջ։ Այդ է իմ ասածը ժողովրդին, նույնն էլ որ ժողովուրդը անի։ Բա ինչ ասեց? Ոչ մի բան, ասեց վաղը մենք իրար հետ կհանդիպենք դատարանում, ասեցի խնդիր չկա։ Հա, սկզբում եմ որ ասում ա գողական փորձեց, չստացվեց, հիմա դատարանում, հա, լավ։ Բարսա, բայց դատարանով ասենք ինչ պետք ա, ու ակցիան դու պաստառը եթե չեմ սխալվում չես իջացրել, ուղղակի մի քիչ սիրունացրել ես, սպիտակացրել ես իրան։ Դե իջացրել եմ, կտրել եմ։ Հա, իջացել եմ, անել եմ։ Կտրել եմ, այն սպիտակ մասը թողել եմ, բայց այն գրավոր մասը, որ գրված էր ու իր նկարը, ամբողջությամբ կտրել, հանել եմ ու տենց էլ գետնին թողել եմ։ Հա, իսկ այդ բանի առումով, այդ դատարանի բանի առումով ինչ-որ հետաքրքրվել ես, կարող են իրանք այդպես բան անեն, կամ այդ ումն ա։ Դե Էդվին ջան, մի քանի հոգուց ճիշտ ասած հարցրեցին ու կարան ամեն ինչ էլ իրանք այնքան փող ունեն, ամեն ինչ էլ կարան անեն, այդ չի հարցը, բայց եթե պիտի անեն, թող անեն, ես մեկա Բալուբումու մինչև վերջ գնալու եմ, այդ նկարները Աբովյանում պիտի չլինի։ Այդ իմ որոշումը հստակ է, այդ իմ որոշումը անփոփոխ է, ով ինձ հետ է, ինձ հետ է, ով ինձ հետ չի, աստված իրանց հետ, բայց սա իմ քաղաքն է, սա այն քաղաքն է, որտեղ իմ երեխեն է դուրս գալիս, ու ես երբեք թույլ չեմ տա, որ իմ երեխեն տեսնի մի մարդ ու նկար, ով 30 տարի շարունակ մեզ թալանել է, մեր ինքնասիրության վրայով անցել է, մեր զինվորներին դրդել է սպանության, այն թվերին ես հիշում եմ ինչքան սպանություններ լինում, ու մեր զինվորներին այս ընթացքում դրդելա պատերազմի։ Ես այդ մարդու նկարը չեմ կարող Աբովյան քաղաքում տեսնեմ, թող ինձ ներեն բոլոր նրանք, ովքեր նրան կողմնակից են իհարկե, ես այդ մարդկանց ոչ մի բան չեմ ասում, ամեն մարդ ունի իր կարծիքը, բայց ես ինքս իմ քայլը անելու եմ մինչև վերջ, ով ինձ հետա կարա միանա, խնդիր չկա։
Իսկ Դիանա ջան, այդ պաստառը որ կպցրել էին, այդ զողը, այդ բանը, դա ո՞ւմն է, դա ռեկլամներ են այդտեղ նորմալ կպցնում, ասենք թե ինչ որ նոր բանը հայտնվել։ Էդվին ջան, պատկանում ա, ես տենց լսեցի, պատկանում ա քաղաքապետարանին։ Նու քաղաքապետն էլ ստեղի դե արդեն գիտենք, որ Ծառուկյանական ա, Ծառուկյանի հետ մտերիմ կապերի մեջ ա, սերտ։ Արդեն դե պարզ ա, որ պիտի թույլատրվեր, որ Քոչարյանի պաստառը տեղ փակցնեին։ Նու ամեն դեպքում էդի ոնց Սա հասկացի կարևոր պետականը։ հանգամանք է, Դիանա ջան, սա շատ կարևոր հանգամանք է, եթե ասենք պրիվատ ինչ-որ մարդու է լինում, ասենք այդ տեղերը, նա, այո, կարող է ինչ-որ մեկի բարձով տա այդ տեղը, բերի ասենք Պողոսին, Պետրոսին, Քոչոյին, Լևոնին, չգիտեմ ում տա, ու դրանք բերեն այդ տեղ կպցնեն, բայց եթե քաղաքապետարանի մասին է խոսքը, ու ես նոր ասեցի, որ ընտրարշավը դեռ չի սկսել, ասենք քաղաքապետարանը իմանալով հանդերձ որ չի սկսել ընտրաշավը, բայց բերում են ընտրաշավի ատմասկի տակ, սենց ասեմ, այդ բանը կպցրում են ու Քոչարյանի տիպն են այդտեղ խփում իր բաները։ Տեսար, քո ակցիան ձեր քաղաքում եզակի է, բայց Հայաստանում եզակի չի, որովհետև վեդիում էլ ես տեսա, ժողովուրդ հավաքվել էին, հանեցին նկարը, որովհետև զոհված ազատամարտիկի նկարը հանել էին, պաստառը Քոչարյանին էին խփել։ Ու ժողովուրդը դուրս եկան ու հանեցին։ Ու այո, մենք ապրում ենք ժողովրդավարական երկրում, ժողովուրդը, եթե միասնական դուրս է գալիս ինչ-որ բան պահանջում, ղեկավարությունը, պետությունը, քաղաքապետարանը վերջիվերջո պետք է մինիմալ լսի, տեսնի ժողովրդի ինչ են ասում։ Ու այս առումով ես կարծում եմ իրավաբանական առումով էլ սա կարևոր է քո համար էլ կլինի, եթե ինչ-որ դատական կամ ինչ որ իրավաբանական քայլեր անեն, իհարկե քաղաքապետարանը ստեղ պատասխանատու է։ Առումով ասեմ սենց, եթե քո առումով ինչ որ իրավաբանական քայլեր արեցին, ես ինքս էլ ժամանակ եւ էներգիա կտրամադրեմ, որ այդ քաղաքապետարանի դերակատարությունը այդ հարցում բարձրացնեմ։ Եթե պաստառ են կծրել, ժողովրդի դուրը չի գալի, ժողովրդը հանել են, դու ժողովրդի ներկայացուցիչն ես, դու ձեր քաղաքի առյուծն ես, կապ չունի կին թե տղամարդ, ես ասել եմ, առյուծի կին ու տղամարդը առյուծ է։ Եթե քաղաքապետարանը իր գործը չի արել, դու ես արել դա, մի բան է, նրանք շնորհակալություն պիտի հայտնեն։ Իսկ եթե նրանք շնորհակալության փոխարեն լռում են կամ ինչ-որ քայլեր ձեռնարկեն, քայլերը ձեռնարկվելու են նույնպես մեր կողմից, իմ եւ քո կողմից եւ մեր նման մարդկանց կողմից, ովքեր վստահ են եւ այն կարծիքին են, որ այո, Հայաստանում հիմա ժողովրդավարություն է եւ ժողովուրդը դա ուզում է եւ այդպես էլ պիտի լինի։ Ես մեր մոտ Հոլանդիայում կան մարդիկ, որ Սերժի Քոչյանի ժամանակ փախել են, չեն եկել հանգստանալու, ասեմ, նրանց տեղ ավելը, փախել են ու հիմա Քոչյանն է սատարում։ Այսօր էլ տեսա մեկը նյութ է տեղադրել, մի հատ ուղեղից տկար մարդ կա, տեսած կլինես, վիդեոները մի ժամանակ տարածվում էր, որ ասում էր մեծ տնի կողով անցա, տեսա, որ բանա հերոսի տունն է, բայց գիտեմ, որ թալանով է այդ բանը, հասարակի է տունը, բայց հալալ է այդ տողը, որ հերոսը իրան կարելի է թալանի։ Այդ մարդու վիդեոներից է տարածել, որ Քոչյանը լավ է, թե ալանչի է, բայց ժողովուրդը, ու տենց այդ մարդը ասում է, ժողովուրդը ապուշ է, ժողովուրդը հիմար է, պիտի մի հատ խելացի մարդ ունի, որ դա կառավարի, դա Քոչարյանն է, հասկանում ես, այդ տիպի մտածելակերպը եւ դրանք մնացին 2017 թիվ եւ դրանից առաջ, ուղղակի սրանց պետք է նորից ցույց տա, ասեմ, որ ասում է երեսներին մի հատ սենց սկսես, գետից վերցնես սկսես, որ հասկանան, որ այո, վերջացել է, չկա տենց բան։